Եթե դու շատ հաճախ ես հիվանդանում, արագ հոգնում ես, ունես մեջքի ու հոտերի ցավ, հնարավոր է քո մոտ վիտամին D-ի պակաս կա, ինչը շատ տարածված երևույթ է մեր տարածաշրջանում։ Վիտամին D իհարկե կարելի է գնել ու օգտագործել ամեն տեղից, բայց ուշադրություն դարձրու հետևյալ կետերին։ Եթե դու վիտամին D ես օգտագործում առանց K2-ի, ապա այն կարող է հանգեցնել սրտի անբավարարության, քարերի երիկամներում։ Ինչու՞։ Որովհետև D3-ը նպաստում է կալցիումի ներծծմանը, բայց որտե՞ղ է ներծծվում այդ կալցիումը։ K2-ը այն օպերատորն է, որը կալցիումին ուղղորդում է ճիշտ տեղ։ Հետևաբար միայն D3-ի և K2-ի համադրությունը օգտագործելու դեպքում դու կունենաս առողջ հոտեր, առողջ ատամներ ու ոսկորներ, կամրապնդվի քո իմունիտետը։ Եվ ուշադրություն դարձրու, որ այն օգտագործես առավոտյան ու յուղոտ սննդի հետ զուգահեռ։ Ես օգտագործում եմ կոնկրետ այս տարբերակը, որովհետև այն ոչ միայն D3-ի և պլյուս K2-ի համադրություն է, այլ նաև չափաբաժինները այնպիսին են, որը իմ օրգանիզմին միայն օգուտ կտա։ Իսկ դու մնա իմ էջում, որովհետև անդադար ես քեզ պատմելու եմ օգտակար տարբեր ինֆորմացիաներ։